Ես ընդհանրապես ոչ միայն ընտրությունների պարագայում, այլ բոլոր երևույթները գնահատելիս մշտապես աշխատում եմ խուսափել այսպես ամենա բնորոշումներից և նախընտրում եմ ուղղակի գործընթացներին տալ համատեքստային գնահատական։ Այդ իսկ պատճառով ցանկանայի նշել, որ այս ընտրությունները արձանագրեցին այն կարևոր առաջընթացը, որին Հայաստանը հասել է ժողովրդավարության և պետականաշինության գործում։ Ընտրություններում իմ կարծիքով առաջընթացը պայմանավորված էր մի քանի հանգամանքներով, որոնցից երեքի վրա ցանկանում եմ հրավիրել ձեր ուշադրությունը։ Առաջին հանգամանքը կարծում եմ այն է, որ վերջին տարիներին մեզ հաջողվեց անշրջելի դարձնել մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների առաջմղումը։ Ինչպես այս, այնպես էլ նախորդ երկու համապետական ընտրությունների ժամանակ միջազգային գնահատականներում հնչել է հիմնարար ազատությունների հարգման փաստը։ Մենք սա մեզ համար համարում ենք ձեռքբերում։ Հայաստանի Հանրապետությունում հիմնարար ազատությունները պահպանվում են մեր կարծիքով ոչ միայն ընտրական գործընթացներում, այլ նաև դրանց միջև ընկած ժամանակահատվածներում։ Ուստի մարդու իրավունքների և հիմնարար ազատությունները այն համատեքստն են, որոնց շրջանակներում տեղի են ունենում ընտրությունները Հայաստանում։ Քաղաքական և հասարակական կյանքում բազմակարծությունը, որ դրսևորվում է քաղաքական կուսակցությունների և կենսունակ քաղաքացիական հասարակության գործունեությամբ, վերջին տասնամյակում իրողություն է դարձել։ Իմ ասածը չի նշանակում, որ այստեղ մենք լուծելու խնդիրներ չունենք, մենք շատ խնդիրներ ունենք լուծելու։ Ասածս այն է, որ արդեն այդ հիմքերը ամուր են և այդ հիմքերի վրա մենք կարող ենք կառուցել այն շենքը, որ անհրաժեշտ է մեր ժողովրդին։ Այստեղ ես ուզում եմ առաջին և երկրորդ հանգամանքը կապել իրար, և երկրորդ հանգամանքը ես կձևակերպեի հետևյալ կերպ, որպես քաղաքական ուժերի միջև քաղաքական համաձայնեցման կայացում։ Երրորդ գործոնը իհարկե միջազգային համագործակցության շատ բարձր մակարդակն էր, և այս տեսակետից ես պետք է իմ երախտագիտությունը հայտնեմ այն երկրներին, որոնց ներկայացուցիչները մասնակցեցին խորհրդարանական ընտրությունների դիտարկմանը, ԵՀԿ ԺՄԻԳ-ի, ԵՀԿ խորհրդարանական վիրաժողովի, ԱՊ քարտուղարության, ԱՊ խորհրդարանական վիրաժողովի, Եվրախորհրդարանի, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիրաժողովի կամ հենց դեսպանությունների դիտորդական առաքելությունների կազմում։ Հայաստանը ԵԱԿ ԺՄԻԳ-ին, որն առանցքային դերակատարում ուներ ընտրական մի շարք առաքելությունների աշխատանքները համակարգելու գործում, տվել էր անսահմանափակ դիտորդներ տեղակայելու հնարավորություն։ Ուրախ եմ նշել, որ ԺՄԻԳ-ը զգալիորեն ավելացրեց դիտորդների քանակը հենց ընտրությունների նախորդին, այն բացատրությամբ, որ մեր ընտրությունները հարուցել են շատ երկրների հետաքրությունը, և մենք համաձայնվեցինք, որ 50 դիտորդով ավելանա դիտորդների քանակը։ Կցանկանայի հակիրճ անդրադառնալ նաև միջազգային դիտորդական առաքելությունների գնահատականներին։ Մենք երախտապարտ ենք բոլոր դիտորդական առաքելություններին իրենց աշխատանքի և գնահատականների համար։ Հատկանշական է, որ դիտորդական առաքելությունների գնահատականները հիմնականում համահունչ են, և շատ կարևոր է, որ դրանք իրար չեն հակասում։ Եթե տարբերվում են, ապա իրար փոխ լրացնում են։ Վստահ եմ, որ մեր համագործակցությունը փոխադարձ շահավետ է և լավ ավանդույթներ է ստեղծում մեր տարածաշրջանում։ Իսկ դրա կարիքը ուղղակի անհրաժեշտություն է մեր տարածաշրջանում։ Անշուշտ մենք շ
շարունակելու ենք լիարժեքորեն կատարել մեր միջազգային պարտավորությունները և անշուշտ ապավինելով նաև ձեր երկրների աջակցությանը։